Նրա ջազբազերը բավականին տհաճ խնդիր են, որին բախվում են և աղջիկները, և տղաները։ Նրա ջազբազերը լինում են մի քանի տեսակի՝ հարթ, ոլորված, բորբոքված և նորից աճող։ Հարթ մազերն են, երբ որ աճում են մաշկի բարակ շերտի տակ, ոլորված, երբ որ նման են սև գետին, սեղմերը դուրս են գալիս, բորբոքված, արդեն գիտեք, և նորից աճող, դա ամենավտանգավոր տեսակն է, երբ որ բարձանում է մաշկի վերև և նորից ոլորվում, մտնում մաշկի տակ, աճում մաշկի մեջ։ Ներաճած մազն այն է, երբ նորից աճող մազը մաշկի վրա աճելու փոխարեն աճում է մաշկի մեջ։ Լինում են դեպքեր, երբ մազերը աճում են մաշկի վերևում և նորից ներս աճում մաշկի մեջ։ Եվ լինում են դեպքեր, երբ մազը աճում է հենց մաշկի մեջ։ Եկեք հասկանանք, թե ինչու են մազերը ներս աճում։ Խնամքի բանաձևը իրականում շատ պարզ է՝ մաքրում, պիլինգ և խոնավացում։ Մաքրում. Առաջին պատճառը դա մաքրումն է։ Մաշկը պետք է ամեն օր լվանալ օճառով կամ գելով, որովհետև օրվա վերջում կուտակված կեղտը, ճարպագեղձերը խցանում են ծակոտիները և մազը դժվարությամբ է դուրս գալիս կամ դուրս չի գալիս, աճում է մաշկի մեջ։ Երկրորդ՝ պիլինգ։ Պիլինգը լինում է երկու տեսակի՝ սկրաբով և էնզիմային։ Էնզիմային սկրաբով, էնզիմային փոշիով մաքրում ենք շաբաթը 2-ից 3 անգամ, որի արդյունքում ունենում ենք հարթ մաշկ և մաշկի վրայի մահացած բջիջները մաքրվում են։ Նույնը կրկնում ենք սկրաբով շաբաթը 2-ից 3 անգամ, որի արդյունքում, եթե դուք չունենաք բորբոքային ընդհատ, կազատվեք ներաճած մազերից։ Եվ մաշկի խոնավացում, մաշկի բավարար խոնավացումը դա պարտադիր պահանջ է։ Անկախ նրանից դուք ունեք յուղոտ մաշկ, չոր մաշկ, պետք է մաշկը խոնավացնել ամբողջ ամեն օր։ Եթե դուք ունեք յուղոտ մաշկ, կան հատուկ միջոցներ, որոնք չեն խցանում յուղոտ մաշկի ծակոտները, նախատեսված են հենց յուղոտ մաշկի համար։ Եվ եթե դուք օրվա մեջ բավարար քանակությամբ ջուր չեք խմում, պարտադիր պետք է խմել։ Հաջորդ պատճառը դա էպիլացիայի սխալ մեթոդն է։ Այսինքն հիմնականում տանը օգտագործում եք սափրիչ, էպիլատոր, ոսկ, շուգարին, որի արդյունքում մազերը սկսվում են վնասվել։ Օրինակ, երբ որ դուք օգտագործում եք սափրիչ, անվորակ կամ կրկնակի օգտագործված, դրա արդյունքում վնասում եք մաշկը։ Օրինակ, եթե լավ չի հեռացնում մազը, սեղմում եք մաշկին, նոր սափրում, այդ դեպքում վնասում եք մաշկը և մազը։ Էպիլատորի, ոսկի և շուգարինգի ժամանակ մենք սխալ հեռացնելու ժամանակ կամ կրկնապիլինգի անելու ժամանակ վնասում ենք մազի աճի ուղղությունը, աճի ընթացքը, այդ պատճառով մաշկը սկսում է աճել սխալ ուղղությամբ և սկսում է աճել մաշկի մեջ կամ աճում է թեք և նորից սկսում աճել։ Ես սա բացատրում եմ առանց բժշկական տերմիների, մաքսիմալ, ինչպես ասում են, տնավարի, որպեսի պարզ և հասկանալի լինի։ Եվ նման դեպքերում ուշադրություն եք դարձնում, եթե ձեզ չի համապատասխանում տվյալ մեթոդը մազահեռացման, կամ փոխեք մեթոդը, կամ եթե սխալ եք անում, սկսեք ճիշտ անել։ Ինչ վերաբերվում է մազի կոշտությանը, լինում են հաստ և կոշտ մազեր և բարակ մազեր։ Բժիշկների կեսը պնդում է, որ կոշտ մազն է դժվար դուրս գալիս, իսկ մի կեսը պնդում է, որ բարակ մազն է դուրս գալիս։ Ամեն դեպքում, բոլոր դեպքերում կարևորը ճիշտ խնամքն է։ Ես ձեզ այստեղ ցույց կտամ մաշկը առանց խնամելու ներաճած մազով և խնամելուց հետո մաշկը, մաշկի վիճակը և ինչպես է մազը դուրս գալիս։ Այստեղ մաշկը սկզբում օգտագործվել է էնզիմային փոշի 1 շաբաթ, օգտագործվել է 1.5 շաբաթ էնզիմային փոշի և 1 անգամ սոս դիմակ։ Այստեղ 2 շաբաթ անց օգտագործվել է այդ ընթացքում էնզիմային փոշի և 2 անգամ սոս դիմակ։
երկուսու կես շաբաթ անց, տեսեք մազերը երկարել է, մաշկի որակը լավացել է, օգտագործվել է 3 անգամ սոս դիմակ եւ էնզիմային փոշի։ Սրանք իմ սիրելի product-ներն են, ռուսական Maklife ֆիրմայի։ Իրենք օգտագործում են հիմնականում մազահեռացման մասնագետները, որովհետեւ professional product-ներ են։ Էնզիմային փոշին օգտագործելուց առաջ նախորդ մաշկը թռչում ենք, հետո փոշին տարածում ենք եւ մատներով սկսում ենք տարածել, առաջանում է փրփուր, ըստ անհրաժեշտության կամ թողնում ենք 20 րոպե կամ լվանում ենք մաշկը անմիջապես։ Դա սոս դիմակն է, որ օգտագործում է եւ դեմքի համար, եւ մարմնի համար։ Տվյալ դեպքում մենք օգտագործում ենք բորբոքային ընթացքի ժամանակ։ Եթե թողնելու ենք 20 րոպե, թողնում ենք այսպես հարց շերտով։ Իսկ եթե թողնելու ենք ամբողջ գիշեր, տարածում ենք բարակ շերտով ենք սում։ Իսկ սա խոնավացնող կրեմ է, ամառվա համար շատ հիանալի է, քանի որ եւ մաշկին տոն է տալիս, եւ գեղեցիկ փայլ ունի, եւ մաշկը լավ խոնավացնում է։